Մեր Երևանյան ստուդիայի բացառիկյունը ԱՄՆ-ի Վաշինգտոնի արևմտյան օկրուգի ավագ դատավոր Ջոն Քոենհաուերը։ Քոենհաուերը Հայաստանում կմասնակցի Հայաստանի դատավորների, իրավագիտության ուսանողների եւ երիտասարդության շրջանավարտների համար կազմակերպվող սեմինարներին, որոնք անց են կացվում ԱՄՆ-ի դեսպանության եւ ԱՄՆ-ի արդարադատության դեպարտամենտի աջակցությամբ։ Hello, Mr. Conner, and Your Honor, I'm gonna... Բարև ձեզ, պարոն Քոենհաուեր, ձերդ գերազանցություն։ Ես հիմնականում կխոսեմ Հայաստանի դատական համակարգի մասին եւ այն մասին, թե ինչ եք պատրաստվում ասել Հայաստանում ձեր գործընկերներին։ Կուզենայի սկսել հետեւյալ հարցապնդմամբ։ Նախկին խորհրդային երկրներից շատերը փորձում են բարելավել իրենց դատական համակարգերը, դրան գործադիրից ավելի անկախ դարձնելու նպատակով։ Սակայն ինձ թվում է, որ շատ դեպքերում դա չի հաջողվում անել։ Ինչ կարող եք պատմել մեզ Հայաստանի փորձի մասին։ The story is not a success story. What you can tell us about Armenia case? Well, I think, let me start by saying that I have for over 30 years now been working with... Տվեք ինձ սկսել նրանից, որ նման հարցերի շուրջ ավելի քան 30 տարի աշխատել եմ նախ խորհրդային, ապա նախկին խորհրդային հանրապետությունների հետ։ Առնչվել եմ ռուս դատավորների հետ Ուկրաինայում, Բելարուսում, Վրաստանում, ողջ Ռուսաստանով մեկ։ Այս հարցերը շատ նման էին բոլոր նախկին խորհրդային հանրապետություններում։ Ես կընդգծեի սեփական փորձից ելնելով, որ բոլոր դատավորները ողջունում են հնարավորությունը խոսելու այն մասին, թե ինչպես կարող են բարելավել իրենց հարաբերությունները հասարակության հետ եւ բարձրացնել հանրության վստահությունը դատական համակարգի նկատմամբ։ Այնինչ ես արել եմ, պարտադիր չէ, որ լինի վերլուծություն, թե ինչը իմ կարծիքով նրանք պետք է անեն այլ կերպ, այլ ավելի ճիշտ գաղափարներով, մտքերով կիսվելն է, թե ինչպես կարելի է մեծացնել իրենց նկատմամբ վստահությունը հասարակության եւ միջազգային գործարար հանրության շրջանում։ An analysis of what I think they should do differently, but rather sharing ideas of things that they might want to think about doing to enhance their credibility with the public and with the international business community. Yeah, Your Honor, in Armenia, many believe that, the telephone justice... Ձերդ գերազանցություն, Հայաստանում շատերը կարծում են, որ այսպես կոչված հեռախոսային արդարադատություն է գործում, ու շատ դեպքերում մարդիկ, ընդդիմադիրները հատկապես քննադատում են իշխանությանը դատավորներին վերահսկելու համար։ Լսում ենք, որ շատ հարցեր դատական գործեր որոշում են ոչ թե դատարանի դահլիճում, այլ Բաղրամյան 26-ում։ Սա նախագահական նստավայրի հասցեն է, ու մեկ հեռախոսազանգ նախագահի նստավայրից կարող է վճռել հարցը։ Մենք կոչում ենք դա հեռախոսային արդարադատություն։ Այդպես է ոչ միայն Հայաստանում, այլև շատ այլ նախկին խորհրդային երկրներում։ Ինչպես դուք կարծում եմ գիտեք, կարող եք խոսել այս հարցի շուրջ։ Որքանով է դա խնդիր Հայաստանում։ Ինչպես եք դուք փորձում խոսել ձեր գործընկերների հետ այս խնդիրը կարգավորելու շուրջ։ How you are trying to talk to your colleagues to improve this, to fix this problem? Well, as a guest in your country, I don't think it's appropriate for me to Որպես հյուր ձեր երկրում չեմ կարծում, որ կարող եմ ինձ թույլ տալ դատել, թե ինչպես է գործում ձեր դատական համակարգը։ Կարող եմ նկատել, որ այլ նախկին խորհրդային հանրապետություններում եղել է անցումային շրջան։ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո գործադիր եւ դատական ճյուղերի միջև հարաբերությունները զարգացել են դրական առումով, ու այս երկրում ես տեսնում եմ նշաններ, որ բարի կամքի մարդիկ մեծ ցանկություն ունեն դատական համակարգի հանդեպ, հասարակության եւ ինչպես ասացի, միջազգային գործարար հանրության վստահությունը բարձրացնելու։ Նման բաները ժամանակ են պահանջում։ Դուք չեք կարող ուղղակի մատի շարժումով փոխել խորհրդային 80 տարիների փորձը, ասելով, թե նոր ժամանակներ են ու ամեն ինչ մեկ գիշերվա ընթացքում կլինի այլ կերպ։ Բայց եթե այլ խորհրդային հանրապետությունների փորձը, որին ես հաղորդակցվել եմ, ինչ որտեղ կարող է ցուցանիշ լինել, ապա այս ասպարեզներում լավատեսության համար կան բավականին լուրջ հիմքեր։ Գիտեք, Միացյալ Նահանգներն էլ սուրբ չէ այս առումով, մեր պատմության մեջ էլ եղել է, երբ գործադիրը ջանքեր է գործադրել դատական համակարգի վրա ազդելու համար։ Սա տեղի է ունեցել Նիքսոնի վարչակազմի օրոք, ու դա շատ անհարմար բան էր։ Անբնական չէ, որ մարդիկ, ովքեր իշխանության մեջ են, ձգտում են ազդեցություն ունենալ այլոց կողմից ընդունվող կարևոր որոշումների վրա։ Բայց ժամանակի ընթացքում, երբ դատական համակարգը դառնում է ավելի կայացած, այս բաները փոխվում են։ these things change.
Your Honor, there is also some problem in... Ձեր հետ գերազանցություն, կան նաև որոշ խնդիրներ հենց օրենքներում։ Օրինակ օրենքները լինում են մշուշոտ, ու բոլորը, ում վարչախումբը գտնում է անհարմար, կարող են քրեորեն հետապնդվել։ Սա ընդհանուր խնդիր է նախկին խորհրդային երկրներում։ Արդյոք արվում են ինչ-որ փորձեր երկրի օրենքները կարգավորելու, բարելավելու ուղղությամբ։ Of the country. Oh, I think so. It's not my role to come here and help them. Կարծում եմ այո, բայց իմ գործը չէ գալ այստեղ ու օգնել նրանց աշխատել օրենսդրության վրա։ Սակայն մի բան, որ աչքի է զարնում, երբ գալիս եմ Հայաստանի նման երկրներ, այն է, որ հսկայական ուշադրություն է դարձվում օրենսդրության լրամշակմանը, շատ ավելի շատ, քան օրինակ դա արվում է Միացյալ Նահանգներում։ Բայց դուք այստեղ գործ ունեք անցումային շրջանի հետ, որ պատմական է իր նշանակության մեջ, ու զարմանալի չէ, որ խորհրդային համակարգից դեպի այլ համակարգի անցումը կպահանջեր, որ մարդիկ շատ ուշադրություն դարձնեին հին օրենքներին։ Արդյոք դրանք համապատասխանում են նոր ազատություններին եւ նոր հրապուրիչ հնարավորություններին, որ գոյություն ունեն այս երկրում։ Fit well with the new freedoms and the exciting new opportunities that exist in this country. Your Honor, the biggest problem Ձեր հետ գերազանցություն, կոռուպցիան մնում է այս բոլոր երկրների դատական համակարգերի համար թերևս ամենամեծ խնդիրը։ Կոռուպցիան կարծես դատական համակարգի առանձնահատկություն է դարձել, այն մնում է բարձր ու չի վերանում։ Չնայած կառավարության կողմից տրվող շատ ու շատ խոստումներին, այս առումով ոչ մի բարելավում չկա։ Դատավորների աշխատավարձերը բարձրացվել են, սակայն դա չի օգնել։ Թեպետ ես կարծում եմ, որ խնդիրը դարձյալ դատավորների աշխատավարձերի մեջ է, ինչպես համարում են նաև շատ փորձագետներ։ Արդյոք ձեր կարծիքով կա արդյունավետ մեխանիզմ արդարադատության համակարգից կոռուպցիան արմատախիլ անելու։ Corruption from justice system. There's always the potential for corruption where you have people exercising awesome powers. Կոռուպցիայի հնարավորություններ միշտ էլ կան, երբ կան մարդիկ, որոնք մեծ իշխանություն ունեն։ Դատավորները ունեն մեծ իրավունքներ։ Մենք էլ Միացյալ Նահանգներում ունենք մեր խնդիրները արդարադատության ոլորտում առկա կոռուպցիայի հետ։ Օրինակ Ֆիլադելֆիայում եւ Չիկագոյում։ Ես մի բան կասեմ, մարդկանց մեծամասնությունը դատավոր չի դառնում մեծ փողեր աշխատելու համար։ Մարդկանց մեծամասնությունը դատավոր է դառնում, որովհետև հավատում է համակարգին եւ արդարադատության սկզբունքին։ Մարդիկ, ովքեր փողով վաճառում են այդ սկզբունքը, արժանի չեն դատավորի կոչումը կրելուն։ Ես եղել եմ հետխորհրդային երկրներում, սա արդեն իմ 14-րդ այցելությունն է։ Իմ փորձը ցույց է տալիս, որ բարեխիղճ մարդիկ ջանասիրաբար աշխատում են ժողովրդի եւ միջազգային հանրության վստահությունը ձեռք բերելու համար։ Դա տեղի է ունենում Ռուսաստանում։ Այնտեղ ամենամեծ փոփոխությունը փոխհատուցման արդարադատությունում է տեղի ունեցել, որը շատ էր աճել Ելցինի ժամանակաշրջանում։ Բողոքները, որ լսում էիր հեռախոսային արդարադատության մասին Ռուսաստանում, իմ վերջին այցելության ժամանակ պակասել էին, դրա մասին ավելի քիչ են խոսում։ Ուղղակի նման բաների համար ժամանակ է անհրաժեշտ։ Մարդկությունը առաջընթաց է ապրում ժամանակի ընթացքում, դա այստեղ եւս տեղի կունենա։ Այստեղ ինձ շատ են ոգևորում մարդիկ, հատկապես երիտասարդները, ովքեր գիտակցում են, որ իրենք պատմական ժամանակաշրջանում են ապրում եւ ահռելի հնարավորություն ունեն այս գեղեցիկ երկիրը եւ այս քանչելի մարդկանց ներկայացնելու մի այնպիսի տեսանկյունից, որ դեռևս հայտնի չէ աշխարհին։ Զբոսաշրջային ընկերությունները, միջազգային գործարար համայնքը բոլորը ուշադրություն են դարձնում Հայաստանին, երկրի գեղեցկության եւ ընձեռած հնարավորությունների համար։ Երկրի զարգացման այս փուլի համար շատ կարեւոր է, որ օրինակ ներդրողը գա այս երկիր եւ ասի. գիտեք, ես մտավախություն չունեմ Հայաստանում ներդրումներ անելու առումով, որովհետեւ ես վստահում եմ դատարաններին։ Ես հավատում եմ, որ իմ դատական վեճերը կարող են լուծվել արդար եւ թափանցիկ եղանակով։ Զբոսաշրջիկն էլ կարող է ասել. ես չեմ վախենում Հայաստանում ճամփորդել։ Ես այստեղ եմ արդեն մի շաբաթ եւ երեկոյան Երևանի փողոցներով քայլելիս ինձ ավելի հանգիստ եմ զգում, քան Վաշինգտոնում։ Been here for the better part of a week now, I feel more comfortable walking on the streets of Yerevan late at night than I do on the streets of Washington, D.C. Your Honor, there is another thing I would like to discuss with you. For example, Ձեր հետ գերազանցություն, մի հարց էլ կա, որ կուզենայի քննարկել ձեզ հետ։ Օրինակ, ինչպես կարող ենք դատավորներին ավելի անկախ դարձնել գործադիր իշխանությունից։ Դուք նրանց ասում եք, ինչպես կատարելագործել դատավոր նշանակելու համակարգը։ Միգուցե նրանք պիտի ընտրվեն։ Ինչ կասեք այս առումով։ maybe they have to be elected. I'm not here to comment really on how they select judges. And in fact, if they ask me
Գիտեք, ես այստեղ չեմ եկել սովորեցնելու, թե ինչպես դատավոր ընտրեն։ Եթե նրանք հարցնում են ինձ ավելի ճիշտ կլինի անցնել մի համակարգի, երբ դատավորները ընտրվում են, ես կպատասխանեմ ոչ։ Ցանկացած պարագայում, երբ դատավորները անհանգստանում են, որ իրենց կայացած որոշումները կարող են ազդեցություն ունենալ իրենց պաշտոնը պահելու կամ այն կորցնելու վրա, դա առողջ չէ։ Միացյալ Նահանգներում դաշնային դատավորը ցմահ է նշանակվում։ Կարող եմ փաստել, որ դա շատ գործուն եւ պրակտիկ միջոց է։ Ես ինձ շատ հանգիստ եմ զգում, երբ դժվարին որոշումներ եմ կայացնում, որոնք հանրությունը դժվարությամբ է ընկալում, եւ այդ պարագայում ես գոնե չպետք է անհանգստանամ աշխատանքս կորցնելու մասին։ Այլ ոլորտներ եւս կան, որտեղ իմ փորձառությունը եւ հետխորհրդային երկրներում եւ Միացյալ Նահանգներում կարող է շատ օգտակար լինել։ Օրինակ, արդարադատության համակարգի եւ մամուլի հարաբերությունները։ Սա մի բան է, որ մենք Ամերիկայում զարգացրել ենք։ Սկսել ենք հասկանալ, որ եթե մամուլը ավելի մեծ մատչելիություն ունի դեպի մեր դատավարությունները եւ ավելի լավ է հասկանում ինչու ենք անում այդպես կամ այնպես, ապա մամուլի հնարավորությունները կրթում են հասարակությանը եւ հետեւաբար ազդում մարդկանց վրա, որ ավելի շատ վստահ են դատական իշխանություններին եւ հասկանան նրանց։ Դատարանների եւ հասարակության հարաբերությունները եւս մի ոլորտ է, որի վրա մենք Միացյալ Նահանգներում մեծ ուշադրություն ենք դարձնում վերջին տարիներին։ Ես այստեղ Հայաստանում եւս դատավորներին հորդորում եմ երբեք չմերժել, ասենք ավագ դպրոցի ուսուցչին, ով դատավորին խնդրում է դատարանի առջև ելույթ ունենալ կամ դատավարություն բեմադրել դատարանի դահլիճում, կամ աշակերտներին թույլատրել ներկա գտնվել դատավարություններին։ Ինչքան մարդիկ շատ առնչվեն դատական համակարգի հետ, այն անգամ ավելի քիչ առողջվածային կդառնա։ Մարդիկ վստահություն կունենան, որ համակարգը աշխատում է այնպես, ինչպես պետք է աշխատի։ Շատ հեշտ է եզրակացնել, որ սխալ որոշումներ են կայացվում, եթե դու գործընթացի մասնակիցը չես եւ չգիտես բոլոր այն հանգամանքները, որոնց հետ գործ է ունեցել դատավորը իր վճիռը կայացնելիս։ Եթե դատաքննությունները բաց են հասարակության եւ թափանցիկ մամուլի ներկայացուցիչների համար, ապա հասարակության կարողությունը էականորեն մեծանում է դատարանների իրավիճակը հասկանալու, պատկերացնելու առումով։ Then the ability of the public to know and understand things about the courts is substantially enhanced. Your Honor, did you ever meet Armenian Americans? Ձերդ գերազանցություն, դուք երբևէ հանդիպել եք ամերիկահայերի ձեր նահանգում։ Դուք ամերիկահայ ընկեր ունեք։ Ուղղակի կուզենայի իմանալ, գիտեք հայկական սփյուռքի մասին։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում երբևէ գործ ունեցել եք հայկական սփյուռքի խնդիրների հետ։ Diaspora issues in the United States. I haven't been dealing with diaspora issues, but Ես գործ չեմ ունեցել հայկական սփյուռքի խնդիրների հետ, բայց դու չես կարող ապրել Միացյալ Նահանգներում եւ չիմանալ հայկական սփյուռքի մասին։ Մեր ամենահայտնի եւ ամենափորձառու դատավորներից մեկը Ջոն Լեջենդն է, Սիեթլի հայկական համայնքից։ Մենք մեծ հայկական համայնք ունենք Սիեթլում, ես այնտեղից եմ։ Միացյալ Նահանգների արևմտյան ափին, հատկապես Լոս Անջելեսում, մեծ հայկական համայնք կա։ Ես խնդիրներ չեմ ունեցել, որ կապ են ունեցել հայկական համայնքի հետ։ Եվ անկեղծորեն, ես արդեն 34 տարի է դատավոր եմ աշխատում, երբեք հայ ամբաստանյալ չեմ ունեցել, սակայն այլ ազգերի ամբաստանյալներ շատ են եղել։ And I have never had an Armenian criminal defendant, but I've had a lot of other defendants. Thank you very much. Շնորհակալություն, ձերդ գերազանցություն։ Հաճելի էր զրուցել ձեզ հետ։ It was a pleasure talking to you. Ինձ համար եւս շատ հաճելի էր ձեզ հետ զրուցելը։ Ստեսություն Կիրակ Նորյա վերլուծականներ, եթերում ձեզ հետ Հրայր Թամրազյաններ։